Դեկտեմբերի 9-ին ժամը 7-ի սահմաններում անհայտ անձը Բագրատունյաց փողոցում վրա երթեր ենթարկել մի տղամարդու, որը տեղում մահացել էր։ Նույն օրը ոստիկանության Շենգավիթի բաժնում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել քաղաքացուն վրա երթի ենթարկած վարորդի և մեքենայի վերաբերյալ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Երևանցի 48-ամյա տղամարդը Եղվարդի խճուղում հայտնաբերվել և բերմանը ենթարկվել ոստիկանության Շենգավիթի բաժին։ Նա հայտնել է, որ Բագրատունյաց փողոցում ինքն է իր վարած գազել մակնիշի ավտոմեքենայով քաղաքացուն վրա երթի ենթարկել։ Տղամարդը ներկայացվել է դեպքի նախաքննությունը վարող մարմնին, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։